Մենք լսում ենք, բայց չենք քննադատում։ Ուրեմն ես ունեմ քո YouTube-ի էջը ու ես մտել փակել եմ բոլոր այն վիդեոները, որտեղ ես ինձ դուր չեմ գալիս։ Դե որովհետև դու չէիր թողում։ Ալիս, դու հիվանդ ես։ Բայց ասացինք լսում ենք ու չենք քննադատում, շարունակի։ Ուրեմն երբ որ քո աչքը հիշում ես, որ ծնունդիդ օրը հանեցինք, որ դուք դուրս եկաք, որ գնաք արդեն հիվանդանոց, ես մինչև մեքենան կանգնացնեմ բան, քանի որ բան ոնց որ քո մեքենան հետևի կամերա չուներ, задний դառնաց։ Ուրեմն երբ որ ես զբաղված եմ լինում ու դու ինձ անդադար զանգում ես, նույնիսկ այն ժամանակ, երբ որ ես անջատում եմ, ես այդ պահին ուզում եմ քեզ բլոկ անեմ ու դու իմ մոտ գրանցված ես որպես cancel։ Կարաս զանգի։ Այս սենց է իմ մոտ Անին գրանցված, որ ինքը իմ մոտ cancel է։ Ոչ, շատ եմ լարվում մի րոպե։ Ուրեմն քո ծնունդի օրը, որ մենք ջին տոնիկ էինք խմում, հիշում ես։ Ու վերջում որ դու արդեն քեզ էլ ոչ մի բան չէր ասում, գիտես ինչի չէր ասում, որովհետև քոնը ես էի սարքում ու ջին չէի լցնում մեջ, մենակ տոնիկ էի խմում։ Որ ինքը միշտ տենց է անում։ Ուրեմն վերջերս ես Ջենափի համագործակցության առաջարկ եմ մերժել առանց քեզ ասելու։ Դե որովհետև իմ սրտով չէր, դու էլ ասելու էիր հո հո հո։ Համագործակցությունների համար իմ կապնվեք, ես ձեզ չեմ մերժի։ Այն մատանից, որ դու կորցրել էիր ու Նարեն շատ էր հավանել։ Մոռացել էի մեքենայից մեջ, ես էլ թաքուն Նարեին տվեցի, ասեցի օգտագործի նենց, բայց որ Ալիսը չտեսնի, այսինքն դա չես կորցրել։ տվեք մատանից։ Բայց հիմա մի հատ Գիտեք, երկու ընկերուհի շատ բանն է, գիտես։ Արի, Նար, արի։